Շատ լավ։ Բարի գալուստ մեր վերջին դասին։ Այս դասի վերնագիրն է հոգու լեզուն։ Ինչու Աստված տվեց մեզ այնպիսի լեզու, որը նման չէ մեզ հասկանալի լեզվին։ Չեք կարծում, որ սա լավ հարց է։ Ես կարծում եմ։ Առաջին Կորինթացիների 14:2, որովհետև լեզուներով խոսողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ։ Սա չի վերաբերում հրապարակային լեզուներին։ Խոսքն այստեղ աղոթքի մասին է։ Երբ աղոթում ենք լեզուներով, մենք խոսում ենք անմիջապես Աստծո հետ, ոչ թե մարդկանց։ Հռոմեացիների 8:26-ում գրված է. Սուրբ Հոգին օգնում է մեզ մեր նեղության մեջ, որովհետև մենք նույնիսկ չգիտենք, թե ինչի համար պետք է աղոթենք կամ թե ինչպես պետք է աղոթենք։ Որն է մեր նեղությունը, որովհետև մենք նույնիսկ չգիտենք, թե ինչի համար պետք է աղոթենք կամ թե ինչպես պետք է աղոթենք։ Այնպես որ մենք չգիտենք, թե ինչ աղոթենք եւ չգիտենք, թե ինչպես աղոթենք։ Դուք երբևէ հայտնվել եք նման իրավիճակներում։ Իհարկե, միգուցե հենց հիմա Մյանմարում կամ Կամբոջայում կա մեկը, ով օգնության կարիք ունի եւ միայնակ է։ Նա փորձանքի մեջ է եւ մենք չգիտենք ինչպես աղոթել նրա համար։ Ոչ ոք այս երկրի վրա չգիտի, թե ինչպես աղոթել նրա համար կամ ինչ խնդրել, բայց Սուրբ Հոգին գիտի։ Աստված իմ, այժմ մենք մի փոքր պատկերացնում ենք, թե ինչի մասին ենք խոսում։ Թույլ տվեք եւս մի փոքր պատկերացում տալ ձեզ։ Եթե ես մտնեմ Միացյալ Նահանգների նախագահի գրասենյակ եւ ասեմ. «Պարոն նախագահ, ինչպես եք»։ Միթե ես կարող եմ շփվել նրա հետ նրա մակարդակի վրա։ Ոչ, նա այնքան բան գիտի Միացյալ Նահանգների անվտանգության եւ կառավարական գործերի մասին, որ պետք է իջնի իմ մակարդակին, որպեսզի շփվի ինձ հետ։ Իսկ եթե մտնեմ տիեզերքի թագավորի գրասենյակ եւ կարողանամ աղոթել միայն անգլերենով, ես կհաղորդակցվեմ Աստծո հետ միայն իմ մակարդակի վրա։ Աստված ասում է. ես չեմ ցանկանում շփվել իմ զավակների հետ այս կերպով։ Ես ցանկանում եմ ավելի խորը շփում ունենալ։ Ես ցանկանում եմ, որ նրանք կարողանան հաղորդակցվել ինձ հետ իմ մակարդակի վրա։ Այնպես որ Աստված ասում է. ես օգնություն կտամ ձեզ։ Նրա անունը Սուրբ Հոգի է։ Գիտեք, շատ անգամ ես աղոթում եմ Սուրբ Հոգով, բայց անգլերենով։ Ոմանք մտածում են, որ դուք աղոթում եք լեզուներով միայն, երբ դրանք անհայտ են։ Ոչ։ Երբեմն ես աղոթում եմ անհայտ լեզվով եւ աղոթում եմ մեկնության համար, ինչից հետո գալիս է անգլերենը։ Ինչ է տեղի ունենում։ Ես աղոթում եմ այն, ինչ Սուրբ Հոգին տալիս է անգլերենով։ Դուք ինձ հետ եք։ Դուք հասկանում եք, թե ինչու Միացյալ Նահանգների նախագահը չէր ցանկանա հայտնել ինձ անվտանգության գաղտնիքները։ Միգուցե ես լրտես լինեի։ Նա չի ցանկանում, որ տեղեկությունները հայտնի դառնան սխալ մարդկանց, ճիշտ է։ Լեզուները թույլ չեն տալիս, որ թշնամին իմանա, թե ինչ է տեղի ունենում։ Քանիսդ գիտեք, որ մենք կռվի մեջ ենք։ Մենք պատերազմում ենք։ Կորինթացիների առաջին թղթի 2:7 եւ 8-ում ասվում է. մենք խոսում ենք Աստծո ծածուկ իմաստությունը, այն իմաստությունը, որը թաքնված էր եւ որը Աստված նախատեսել էր մեր փառքի համար մինչեւ ժամանակվա սկիզբը։ Սա գաղտնիք է, իսկ ինչու։ Մեծ դու ծառայել ես բանակում, դու կհասկանաս, որ կա հատուկ լեզու, որը զինվորականներն օգտագործում են ռադիոկապի համար։ Նրանք ասում են արջ հայրիկ, փոքրիկ արջն է, փոքրիկ արջն է կամ ինչ էլ որ ասում են։ Գնա ալֆա 1, արա այս ինչ բան է։ Ինչու։ Որովհետև թշնամին կարող է գաղտնալսել նրանց եւ հասկանալ նրանց մարտավարությունը։ Օրինակ ամերիկյան ֆուտբոլի Դենվեր Բրոնկոս թիմը Փեյթոն Մենինգը, ով թիմի հարձակվողն է, իր դիրքում է եւ հանկարծ նա տեսնում է հակառակ թիմի հարձակվողին գծի այն կողմում։ Նրանք այնպես են շարվում, ասես պատրաստվում են պոկել գլուխս։ Նա գոչում է Օմահա, Օմահա։ Դուք երբևէ լսել եք, որ նա գոչում է Օմահա, Օմահա։ Ինչ կապ ունի Օմահա բառը ֆուտբոլի հետ։ Դա գաղտնի կոդավորված լեզու է, որը նրա թիմում բոլորն էլ հասկանում են։ Այնպես որ Սուրբ Հոգի Աստված գաղտնի իմաստություն է տալիս մեզ, ճիշտ է։ Նա ասում է, մենք խոսում ենք Աստծո ծածուկ իմաստությունը, այն իմաստությունը, որը թաքնված էր եւ որն Աստված նախատեսել էր մեր փառքի համար մինչեւ ժամանակվա սկիզբը։ Այս աշխարհի իշխաններից ոչ ոք չհասկացավ այն, որովհետեւ եթե նրանք հասկանային, չէին խաչի փառքի Տիրոջը։ Նա հատուկ խոսում է այն փաստի մասին, որ եթե այդ իմաստությունը կամ հայտնված գիտությունը տրվեր թշնամուն, թշնամին չէր խաչի փառքի Տիրոջը։ Ուրեմն Աստված պետք է ծածուկ պահեր այն։ Կան բազմաթիվ այլ բաներ բացի խաչելությունից, որոնք Աստված ցանկանում է ծածուկ պահել։ Եվ թույլ տվեք ասել հետևյալը. միգուցե թշնամին հարձակում է պատրաստում ձեզնից մեկի դեմ։ Նա դիրքավորել է բոլոր դևերին գրավել որոշ մարդկանց եւ պատրաստվում է կործանարար քայլ անել։ Եվ գիտեք ինչ, Աստված ձեր մոր սրտում դնում է, որ նա ծնկի եկած աղոթի Սուրբ Հոգով։ Դուք հասկանում եք, նա սկսում է աղոթել Հոգով։ Հանկարծ հայտնվում են հրեշտակներ եւ քանդում են դիվային ուժերի զորությունը եւ ձեզ ոչինչ չի պատահում։ Աստված իմ ինձ դուր է գալիս սա։
Ահա թե ինչու Պողոսն ասաց. ես կամենում եմ, որ բոլորդ խոսեք լեզուներով։ Դուք ինձ հետ եք։ Այսպիսով ինչպես մենք պետք է իմանանք, թե ինչ է կատարվում հոգևոր աշխարհում, եթե նույնիսկ չգիտենք, թե ինչ է կատարվում հոգևոր աշխարհում։ Ես Փեյթոն Մենինգը չեմ, նա լավ խաղացող է, որովհետև կարողանում է զանազանել իրավիճակը, բայց գիտեք, շատ քրիստոնյաներ չեն կարողանում զանազանել, թե ինչ է կատարվում հոգևոր աշխարհում, այնպես որ Աստված ասում է, ես պետք է որևէ միջոց տրամադրեմ իմ երեխաներին, որպեսզի իմաստություն խոսեմ նրանց եւ տամ այն պատվերները, որոնք պետք է տրվեն նրանց, որովհետև դուք պետք է հիշեք, որ Աստված երկրի վրա իշխանությունը տվեց մարդուն։ Աստված չի գործում այս երկրի վրա, քանի դեռ ինչ որ մեկը չի աղոթում։ Դուք երբևէ նկատել եք, որ Պողոսն ասաց, թեև խոսեմ մարդկանց եւ հրեշտակների լեզուներով, եղել են դեպքեր, երբ աղոթել եմ լեզուներով եւ իմացել եմ, որ Սուրբ Հոգին պատվերներ է տվել հրեշտակներին իմ միջոցով։ Տարբեր եկեղեցիներում, որտեղ այցելում էի, մթնոլորտը փոխվում էր, երբ նման կերպով աղոթում էի։ Ես հասկանում էի, որ դրա շնորհիվ ինչ որ բան էր տեղի ունենում։ Ես զգում էի, թե ինչպես էր բարձրանում աստվածային իշխանությունը։ Մենք պետք է վերադարձնենք սա եկեղեցում, մենք պետք է ունենանք սա։ Եթե առաքյալներն ունեին սրա կարիքը, ինչպես է, որ մենք չունենք։ Լեզուների հիմնական նպատակներից մեկը մտերիմ շփումն է։ Ես եւ կինս շատ երկար ժամանակ է միասին ենք եւ մշակել ենք մեր փոքրիկ լեզուն։ Ես կարող եմ ասել սմա եւ ոչ ոք չի հասկանա, թե ինչ եմ ասում։ Դուք կմտածեք ինչի մասին են նրանք խոսում։ Մենք հորինել ենք սման շատ վաղուց։ Երբ նոր էինք ամուսնացել, ամեն ինչ միջազգային ավետարանչական էր։ Բոլոր ծառայություններն ունեին միջազգային ավետարանչական վերջավորությունը։ Եվ գիտեք թե ինչ արեցինք, մենք սկսեցինք Սիրունիկ միջազգային ավետարանչական ծառայությունը։ Ես կարող էի նայել Լիզային եւ ասել սմա, եւ նա գիտեր, ես ցանկանում էի, որ նա կամ գրկեր կամ համբուրեր ինձ։ Սա մտերմության լեզու է։ Դուք հասկանում եք սա։ Լիզան կարող է մեկ հայաց գցել ինձ վրա, երբ մենք այլ մարդկանց հետ ենք, եւ ես կհասկանամ, որ ինչ որ մեկն այդ մարդկանցից նրան դուր չի գալիս, կամ ինչ որ բան ուրախացնում է նրան։ Այլևս ոչ ոք չի հասկանում դա, միայն ես։ Ինչու, որովհետև մենք լեզու ունենք, այնպես որ մեր լեզուների նպատակներից մեկն է զարգացնել մտերմությունն Աստծո հետ, որովհետև գիտեք ինչ, եթե ես կարող եմ խոսել Աստծո հետ միայն իմ մակարդակի վրա, ինչպես կարող եմ ճանաչել նրա խորությունները, ինչպես կարող եմ իրականում մտերիմ լինել նրա հետ։ Ահա թե ինչու է դոկտոր Չոն ասում, ես աղոթում եմ օրական 2 ժամ եւ տրամադրում եմ այդ ժամանակի 90%-ը լեզուներով աղոթքին։ Քանի որ այս կերպով դուք խորապես եւ ի սրտե մտերմանում եք։ Ինչ որ մեկը կասի, այո Ջոն, բայց ես չեմ հասկանում թե ինչ եմ աղոթում։ Աստվածաշնչում ասվում է աղոթեք, որ մեկնեք։ Եթե ես աղոթք անեմ օտար լեզվով, իմ հոգին է աղոթք անում, բայց միտքս անպտուղ է։ Դուք չգիտեք թե ինչ եք ասում։ Ահա թե ինչու նախորդ խոսքում նա ասաց. լեզվով խոսողը թող աղոթի, որ թարգմանի էլ։ Երբ ես աղոթում կամ շփվում եմ Աստծո հետ լեզուներով, խնդրում եմ Աստծուն տալ ինձ մեկնությունը։ Եվ գիտեք ինչ է կատարվում։ Իմ ներսից բարձրանում են գաղափարներ, իմաստություն, ուսմունքներ։ Լավագույն ձևը, որով կարող եմ նկարագրել սա, հետևյալն է. ասես մի բան թաքնված է ծովի խորքում, եւ այդտեղ մի քար է ընկնում եւ ընկնելուց օդի պղպջակներ են բարձրանում ջրի երեսին։ Ահա թե ինչ է կատարվում։ Գաղափարներ, ուղերձներ, հայտնություններ Աստվածաշնչից։ Ես հասնում եմ մի սուրբ գրային հատվածի, որը չեմ հասկանում եւ ասում եմ. Տեր, ես չհասկացա։ Իսկ հետո խնդրում եմ Սուրբ Հոգի սովորեցրու ինձ եւ սկսում եմ աղոթել լեզուներով։ Արդյոք պատասխանը գալիս է հենց այդ պահին։ Սովորաբար ոչ։ Սովորաբար պատասխանը գալիս է հետո, երբ մեքենա եմ վարում, ցնցուղ եմ ընդունում կամ գոլֆ եմ խաղում։ Հանկարծ ես հասկանում եմ, ահա պատասխանը։ Այս դասընթացի հայտնությունների մի մասը նույնպես եկել է Սուրբ Հոգով աղոթքին ժամանակ տրամադրելու շնորհիվ։ Գիտեք, մենք կենտրոնացած ենք արդյունքների վրա, մենք ցանկանում ենք արագ արդյունքներ հենց հիմա։ Բայց դուք պետք է հասկանաք, որ երբ աղոթում եք հոգով, դուք ներդնում եք այն բանի մեջ, ինչը հայտնվելու է հետագայում։ Այդ իմաստությունը բարձրանալու է ձեր ներսից, պահանջվում է ավելի շատ հավատք, որ աղոթեք լեզուներով եւ հասնեք մտերմության այդ մակարդակին, քան որ աղոթեք ձեր լեզվով։ Բայց սխալ մի հասկացեք ինձ, Պողոսն ասաց, ես կաղոթեմ մտքով, այսինքն իմ լեզվով եւ կաղոթեմ հոգով։ Ես կերկեմ մտքով, այսինքն իմ լեզվով եւ կերկեմ հոգով։ Նա ասում է, արեք երկուսն էլ։ Երբ ես աղոթում եմ անգլերենով, իմ միտքը շինություն է ստանում, կառուցվում է եւ հանդարտվում է։ Դուք ինձ հետ եք։ Ես համակվում եմ զգացմունքներով Սուրբ Հոգու Հիսուսի եւ Հոր հանդեպ։ Ես զգացմունքային եմ դառնում երեխաներիս հանդեպ։ Երբ անգլերենով աղոթում եմ որդիներիս համար, դա հպվում է սրտից։ Ես այնքան եմ սիրում Էդիսոնին, այնքան եմ սիրում Օստինին, այնքան եմ սիրում Ալեքին։ Դա այնքան լավ է։ Դուք պետք է աղոթեք նաեւ ձեր լեզվով։ Դուք ինձ հետ եք։ Առակաց 20:27 Մարդու հոգին Տիրոջ ճրագն է, նա քննում է սրտի բոլոր ներսերը։ Սուրբ Հոգին չի խոսում մեր գլուխներին, նա խոսում է մեր հոգիներին։ Ահա թե ինչու է գրված. մարդու հոգին Տիրոջ ճրագն է։ Ահա թե որտեղ է նա լուսավորում։ Դուք ինձ հետ եք։ Նա խոսում է մեր հոգիներին։ Երբ մենք աղոթում ենք հոգով եւ մեկնություն ենք խնդրում, ինչպես ասացի, ասես օդի պղպջակներ բաց թողնվեն, որոնք սկսում են բարձրանալ դեպի մեր անձը։ Ահա թե երբ է Սուրբ Հոգին խոսում։
Առակաց 20:25 խորհուրդ։ Բոլորդ ասեք խորհուրդ։ Ինչ է խորհուրդը։ Ես խորհրդի կարիք ունեմ։ Ես պետք է իմանամ, թե ինչ անեմ։ Ուշադիր եղեք, այժմ մի շարք աստվածաշնչյան խոսքեր եմ կարդալու եւ ավելի լավ է ուշադրությամբ լսեք։ Խորը ջրեր է մարդու սրտի խորհուրդը, բայց խելոք մարդը այն կհանի։ Խորհուրդը, նրա խորհուրդը ձեր սրտում խորը ջրերի պես է։ Բայց միայն խելացի տղամարդը կամ կինը կարող է հանել այն։ Ինչպես եք հանում այն։ Հովհաննեսի ավետարանի 7-րդ գլխում Հիսուսն ասաց. ցանկացած մարդ, ով հավատում է ինձ, կարող է գալ եւ խմել, որովհետեւ Սուրբ Գիրքը հռչակում է կենդանի ջրի գետերը կհոսեն նրա սրտից։ Մարդու սրտի խորհուրդը խորը ջրերի նման է, այնպես չէ։ Միթե հրաշալի չէ։ Որ խոսքն նկատի ունի ասելով Սուրբ Գիրքն ասում է. Եսայի 12:3-ում գրված է. դուք ուրախությամբ կխմեք փրկության աղբյուրից մինչև հագենալը։ Լավ, ուրեմն համաձայն Առակաց գրքի այն ջուրը, որը դուրս է գալիս մեր սրտերից, Աստծո խորհուրդն է կամ ծածուկ իմաստությունը։ Եվ Հիսուսը պարզ ասում է մեզ, որ այս ջրի աղբյուրը Սուրբ Հոգին է, ճիշտ է։ Նա գիտի ամեն ինչ, նույնիսկ Աստծո խորքերը, այնպես չէ։ Այսպիսով նա է կենդանի ջրի աղբյուրը եւ կարդալով առաջին Կորինթացիների 2-րդ գլխից մենք իմի կբերենք այս ամենը։ Այլ Աստծո ծածուկ իմաստությունն ենք խոսում խորհրդով։ Ուշադրություն դարձրեք խորհուրդ բառին, այն չունի առեղծված իմաստը, այն հունարեն միստերիոն բառն է, որը նշանակում է ծածկված կամ ոչ ամբողջովին բացահայտված իմաստություն։ Դուք ինձ հետ եք։ Պատկերացրեք սա հետևյալ կերպով. մատուցողը մոտենում է ինձ եւ մի ափսե է դնում առջևս։ Եթե դուք շքեղ ռեստորան եք գնացել, ափսեները ծածկված են կափարիչով, այնպես չէ։ Ես եղել եմ շքեղ ռեստորաններում, որտեղ ճաշատեսակներն այդպես են մատուցվում։ Մենք 4 հոգով նստած էինք սեղանի շուրջը եւ ափսեները ծածկված էին։ Հանկարծ 4 մատուցող միասին բարձրացրին կափարիչները։ Ինչ կատարվեց։ Նրանք բացահայտեցին մեր ընթրիքի խորհուրդը։ Այն դրված էր անմիջապես իմ առջև, բայց ծածկված էր, այսինքն թաքնված էր ինձնից։ Երբ մատուցողը բարձրացրեց կափարիչը, խորհուրդը հայտնվեց։ Խորհուրդը չի նշանակում առեղծված։ Այն նշանակում է ճշմարտություն, որը դեռևս հայտնված չէ ձեր մտքին։ Աստծո ծածուկ իմաստությունն ենք խոսում խորհրդով, որ ճանաչենք այն բաները, որ Աստծուց տրվեցին մեզ, որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցրածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատելով։ Այժմ լսեք, թե ինչ է ասում Պողոսը առաջին Կորինթացիների 14:2-ում. Եվ իմի բերեք այս ամենը, որովհետև լեզուներով խոսողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ, որովհետև ոչ ոք չի լսում, բայց հոգով խորհուրդներ է խոսում։ Նա խոսում է խորհուրդներ, մարդու սրտի խորհուրդները խորը ջրերի նման են, եւ խելացի մարդը դուրս է հանում դրանք։ Նրա փորից կենդանի ջրերի գետեր կբխեն։ Մենք խոսում ենք ծածուկ իմաստություն, որը խոսում է Սուրբ Հոգին լեզուներով։ Ինչ է նա խոսում։ Խորհուրդներ։ Նշանակում է հենց այսպես է խելացի տղամարդը կամ կինը։ Շատ անգամ թույլ տվեք օգնել ձեզ, որ հասկանաք սա։ Շատ անգամ ես կանգ էի առնում աստվածաշնչյան որևէ խոսքի վրա, որը չէի հասկանում։ Ես սկսում էի աղոթել հոգով եւ բացատրությունը գալիս էր։ Բազմաթիվ անգամներ, երբ որևէ գիրք գրելիս եմ եղել, հանկարծ ինձ զգացել եմ փակուղու առջև։ Ես չեմ իմացել ինչ անել։ Այնպես որ ես վեր էի կենում եւ սկսում էի աղոթել ետ ու առաջ քայլելով իմ հյուրանոցային համարում եւ ներսիցս նոր շատրվան էր բխում։ Ես նստում էի եւ շարունակում էի գրել, երբեմն ժամեր շարունակ։ Երբ ամուրի էի, չգիտեի թե ում հետ պետք է ամուսնանայի։ Դա խորհուրդ էր, որը ծածկված էր ինձնից։ Ես գիտեի, որ Լիզա Տոսկանո անունով այս աղջիկն իսկապես ինձ դուր է գալիս։ Ես գիտեի, որ իսկապես հրապուրված եմ նրանով, ես սիրում եմ նրա անհատականությունը, բայց ցանկանում էի այն աղջկանում Աստված կընտրեր։ Այդ ժամանակ Լիզան եւ ես հեռու էինք իրարից, նա Արիզոնայում էր, իսկ ես Դալասում։ Ես ասացի, արի աղոթենք Սուրբ Հոգովորական 30 րոպե 30 օր։ Մենք այդպես էլ արեցինք, օրական 30 րոպե 30 օր։ Ես ասացի նրան. լսիր քո սրտին, եթե տհաճ կամ անհանգիստ զգացում ունենաս, ուրեմն Աստված փորձում է գրավել մեր ուշադրությունը եւ ինչ որ բան ճիշտ չէ։ Բայց եթե խաղաղություն զգաս, իմացիր, Սուրբ Հոգու վկայությունն է։ Ցանկանում եք ավելի շատ դինամիկ ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Եթե դուք կամ ձեր ընկերները չեք խոսում անգլերենով, այցելեք cloudlibrary.org։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք որևէ նյութ ընդարձակ հավաքածուից։ Էլեկտրոնային գրքեր, ամբողջական դասընթացներ, վիդեո եւ աուդիո ուղերձներ։ Գրանցվեք, որպեսզի ծանոթություններ ստանաք նոր նյութերի մասին։ Իմացեք ավելին cloudlibrary.org կայքում։ Այժմ ուշադրությամբ լսեք ինձ, Աստվածաշնչում ասվում է, որոնք որ Աստծո հոգով են վարվում, նրանք են Աստծո որդիները եւ դուստրերը։
Իսկ հետո գրված է, թե ինչպես է նա առաջնորդում։ Հոգին վկայություն է տալիս մեր հոգիների հետ։ Ահա գլխավոր միջոցը, որով հոգին առաջնորդում է մեզ, իր վկայությունը։ Պատահել է արդյոք, որ ցանկացել եք ինչ-որ տեղ գնալ եւ տհաճ կամ անհանգիստ զգացում եք ունեցել, որը հանգիստ չի թողել ձեզ ներսից։ Եվ դուք մտածել եք ինչ է պատահել, ամեն ինչ լավ է, ես արդեն եղել եմ այդտեղ եւ ցանկանում եմ կրկին գնալ։ Դա Սուրբ Հոգին է, ով ասում է՝ մի գնա։ Իսկ եթե դուք խաղաղություն եք զգացել ձեր ներսում ինչ-որ տեղ գնալիս, դա Քրիստոսի խաղաղությունն է, որը իշխում է ձեր սրտում։ Կողոսացիների թղթում Amplified թարգմանության մեջ գրված է. իշխել սպորտային դատավորի պես։ Այդ դեպքում Սուրբ Հոգին ասում է՝ սա ես եմ, սա ես եմ։ Լավ, այս ծառայության մեջ եղել են որոշումներ, որոնք ես կայացրել եմ այս կերպով։ Ես պետք է որոշում կայացնեի։ Ես աղոթել եմ հոգով եւ խաղաղություն եմ զգացել, բայց որևէ ձայն չեմ լսել։ Եթե ես նամակ գրեի, պետք է նշեի. Սուրբ Հոգուն եւ ինձ հաճելի է, որ մենք այսպես անենք, որովհետեւ նա չէր խոսել ինձ հետ։ Նա խոսեց ինձ հետ այս դասընթացի համար, որովհետեւ ես ցանկանում էի քարոզել այլ բանի մասին։ Ես այլ ուղերձ ունեի։ Մենք ամբողջ թիմով որոշել էինք լավագույն վերնագիրը եւ հուսով եմ մենք դեռ կպատրաստենք այդ դասընթացը։ Բայց երբ ես մտա ծոմի մեջ, Սուրբ Հոգին ասաց. ցանկանում եմ որ խոսես այս մասին, այնպես որ փոխեցի ամեն ինչ։ Ես համաձայնություն ունեի որդուս Էդիսոնի եւ կնոջս Լիզայի հետ։ Նրանք նման են իրար։ Ես հաստատության եմ սպասում նրանցից եւ նույն Սուրբ Հոգին նրանց միջոցով ասում էր. այո, մենք զգում ենք, որ սա ճիշտ է։ Մենք զգում ենք, որ դու պետք է խոսես Սուրբ Հոգու մասին։ Այս կերպով շատ որոշումներ են կայացվել։ Ես բախվում եմ ինչ-որ իրավիճակի, սկսում եմ աղոթել Սուրբ Հոգով, լցվում եմ խաղաղությամբ եւ անցնում եմ գործի։ Իսկ եթե զգուշացում եմ ստանում, հասկանում եմ, որ ինչ-որ բան սխալ է եւ այդպես չպետք է վարվեմ։ Երբեմն ես կարող եմ շփոթեցնել մարդկանց, քանի որ ես հաստատ որոշել եմ, որ ոչինչ չեմ անելու, քանի դեռ չգիտեմ, որ ստացել եմ առնվազն Սուրբ Հոգու վկայությունը նոր քայլի համար։ Ես այսպես կասեմ, կա գործունեության ոլորտ, որը նա տալիս է ձեզ։ Ես չեմ նստում եւ ասում. Շերիլ, ես կաղոթեմ այսինչ քաղաքի, այսինչ եկեղեցին այցելելու համար։ Ես արդեն գիտեմ, որ Աստված ասել է ինձ գնա ամբողջ Ամերիկայով։ Տար այն, ինչ ես վստահել եմ քեզ, մարտավարական վայրեր։ Ես չունեմ արգելքի զգացում եւ չեմ որոնում դա։ Եվ պարզապես ասում եմ. լավ, ես կայցելեմ այդ եկեղեցին։ Բայց երբ պետք էր ուղարկել մեր դասընթացներն ամբողջ աշխարհի հովիվներին, այդ դեպքում Աստված պետք է խոսք տար ինձ։ Դուք հասկանում եք, որովհետեւ այս մարդիկ իմ գործունեության ոլորտում չեն։ Ես անգլախոս աշխարհում եմ, մեր դասընթացներն օգտագործում են 20,000-ից ավելի եկեղեցիներ, եւ Աստված ասաց, ես ցանկանում եմ, որ հասցնես քո դասընթացներն ամբողջ աշխարհում ապրող մարդկանց։ Այնպես որ ես հանդիպում անցկացրի Էդիսոնի եւ Լիզայի հետ եւ ասացի. հաջորդ տարի ես պատրաստվում եմ բաժանել 250,000 գիրք հովիվներին։ Այդ հավաքույթը թեժացավ, բայց ինչ էի ես անում, իրականում չունեի խոսք Աստծուց այդ քայլի համար։ Սուրբ Հոգին չէր ասել, ես ցանկանում եմ, որ դու բաժանես 250,000 գիրք, բայց այդ քայլը համապատասխանում էր նրան, ինչ նա ասել էր դրանից 6 ամիս առաջ։ Այժմ ես ուղարկում եմ քեզ աշխարհով մեկ, դուք հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Դուք պետք է սովորեք, թե ինչպես է նա հաղորդակցվում։ Երբ շփվում եք ինչ-որ մեկի հետ տարիներ շարունակ, դուք գիտեք, թե նա ինչպես է հաղորդակցվում։ Կան որոշ բաներ, որոնք Լիզան ուղղակի եւ համարձակ ասում է ինձ, կան այլ բաներ, որոնց վերաբերյալ նա ակնարկում է եւ ես հասկանում եմ։ Փառք Աստծուն, որ հիմա ես հասկանում եմ։ Կային բաներ, որոնք խորհուրդ էին ինձ համար։ Ես հարցնում էի, ինչու սա պատահեց։ Ինչու եմ ես անցնում այս ամենի միջով։ Ես չէի հասկանում դրանք։ Ես աղոթում էի հոգով, կարդում էի Աստվածաշունչը եւ հանկարծ գիտակցում էի կատարվածի պատճառը։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Ես ցանկանում եմ իսկապես անկեղծ լինել ձեզ հետ։ Ես պետք է ասեմ մի կարևոր բան։ Սա վերաբերում է նրան, թե ինչպես է Սուրբ Հոգին գործում ինձ հետ եւ ես կարծում եմ, որ ես ունեմ Աստծո Հոգին, այնպես որ ասելու եմ սա։ Ես հայտնաբերել եմ, որ իմ առավոտյան աղոթքի ժամանակը շատ ավելի արդյունավետ է, երբ սկսում եմ Աստծո խոսքով։ Տերը ցույց է տվել ինձ, որ սա նման է կապ հաստատելուն։ Աստծո խոսքն ասես հեռացնում է բոլոր ամպերը եւ կարգավորում է կապը, եւ երբ առավոտյան մտնում եմ իմ աղոթքի սենյակը, ես շատ ավելի արագ եմ կապ հաստատում Աստծո հետ։ Դուք ինձ հետ եք։ Մեկ այլ բան, մեկ այլ գաղտնիք։ Սաղմոս 89:7-ում գրված է, որ Աստծո շուրջը գտնվողները պետք է երկյուղացությամբ վերաբերվեն նրան։ Մի ժամանակ ես դժվարությամբ էի մտնում Աստծո ներկայության մեջ։ Իսկ հետո պարզապես սկսեցի մտնել իմ աղոթքի սենյակը եւ մտածել, թե որքան մեծ եւ ահարկու է նա։ Եվ այդ մեծ եւ ահարկու Աստված այցելում էր ինձ։ Հանկարծ ես զգում էի նրա ներկայությունը, ես հարց էի տալիս, ինչպես սա տեղի ունեցավ։ Ես ավելի արագ էի մտնում նրա ներկայության մեջ, որովհետև երկյուղով էի վերաբերվում նրան։ Իսկ նա շրջապատում է իրեն հենց այդպիսի մարդկանցով։ Հիսուսն ասաց. «Մեր Հայր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը», ինչը նշանակում է, որ ես պետք է գամ Աստծո ներկայության մեջ սուրբ երկյուղով։ Դուք ինձ հետ եք։ Լավ։
Խորհուրդները այնպիսի բաներ են, որոնք ծածկված են մեր բնական մտքից։ Ես կրկին կասեմ հետևյալը, ինձ համար խորհուրդ կարող է լինել, թե որ եկեղեցում եւ որ ծառայության մեջ պետք է լինեմ, ինչ պետք է զոհաբերեմ, ինչ տուն պետք է գնեմ, ինչպես պետք է արդյունավետ կերպով աղոթեմ իմ առաջնորդների համար, ինչպես պետք է արդյունավետ կերպով աղոթեմ իմ հովվի համար կամ իմ ընտանիքի անդամների համար, եւ դուք գիտեք, որ այս ցուցակն անվերջ է։ Ես այնքան ուրախ եմ, որ Աստված չի թողել մեզ, որ աղոթենք միայն մեր մտքով, որովհետեւ ես սահմանափակ եմ նրանով, ինչ տեղի է ունենում իմ շուրջը, բայց երբ տրվում եմ Սուրբ Հոգուն, ես երբեք չեմ մոռանա մի դեպք կար մի հովիվ, ում հետ մենք աղոթում էինք։ Մի անգամ մենք աղոթում էինք Սուրբ Հոգով հրահանգներ տալով Մերձավոր Արևելքի վերաբերյալ։ Մեր լեզուները փոխվեցին։ Անցյալում ես ունեցել էի իրավիճակներ, երբ աղոթելիս աղոթքս ուղղում էի դեպի արևելք, երբեմն դեպի Աֆրիկա։ Այդ ժամանակ ես գիտեի, որ չէի աղոթում իմ կամ իմ ընտանիքի համար, այլ մեկ այլ մարդու համար աշխարհի այլ մասում, ով կարիքի մեջ էր։ Եվ սա զարմանալի է։ Աստված տվել է սա յուրաքանչյուրիս։ Սա մեր Օմահան է, ինչպես ասում է Փեյթոն Մենինգը։ Սա մեր զինվորական խոսքն է, մենք հիասթափեցնում ենք թշնամուն, եւ սա է պատճառը, որ նա կատաղի ձևով պայքարում է հոգով աղոթքի դեմ։ Նա կցանկանար, որ մենք լինեինք առանձնացված, մեկուսացված, ոչ թե կապակցված հոգով։ Պողոսը նույնիսկ ասում էր այլ եկեղեցիներին. «Լսեք, ես ներկա էի ձեր հավաքույթին, ես մարմնով այդտեղ չէի, բայց իմ հոգին այդտեղ էր եւ տեսա ձեր կարգը»։ Ինչպես էր նա արել դա։ Պողոսը գնացել էր այդտեղ հոգով։ Նա այնքան ջանասիրաբար էր աղոթում հոգով, որ հոգին ցույց էր տալիս նրան, թե ինչ էր կատարվում այդտեղ։ Կար մի մարդ Մասսայի ցեղից, ով որոշ ժամանակ ապրում էր իր ընկերների տանը Պիտսբուրգում, Փենսիլվանիա նահանգում, եւ ես ճանաչում էի այդ մարդկանց։ Այդ մարդը մեկ ամիս իր ընկերների տանն էր եւ մշտապես պատմում էր իր ընտանիքի մասին, որը Քենիայում էր։ Ի վերջո տանտիրուհին հարցրեց. «Որտեղից գիտես, թե ինչպես է քո ընտանիքը։ Ձեր գյուղում հարավային Քենիայում չկա ոչ հեռախոսային, ոչ բջջային կապ։ Որտեղից գիտես, թե ինչպես են նրանք»։ Նա պատասխանեց. «Պողոսը գիտեր, թե ինչ էր կատարվում Կորինթոսի եկեղեցում։ Տերը ցույց է տալիս ինձ, թե ինչ է կատարվում իմ ընտանիքի անդամների հետ, երբ ես աղոթում եմ հոգով։ Դուք ինձ հետ եք»։ Այդպես նա կարող էր տեղյակ լինել նրանց մասին։ Աստված կապ պահպանելու կարողություն է տվել մեզ։ Հաճախ ես գիտեմ, որ իմ աշխատակազմը կամ մեսենջերի գործընկերներն աղոթում են հոգով ինձ համար։ Ես բախվում եմ վտանգավոր կամ բացասական իրավիճակների եւ հանկարծ տեսնում եմ աստվածային միջամտությունը։ Ես մտածում եմ, չէ՞ որ ես չեմ աղոթել դրա համար։ Կամ ես աղոթել եմ դրա համար լեզուներով աղոթքի ժամանակ, կամ այդ օրն իմ աշխատակազմից ինչ-որ մեկն աղոթել է ինձ համար հոգով։ Կամ կինս է աղոթել ինձ համար հոգով, կամ որդիներս են աղոթել ինձ համար հոգով, կամ մեր գործընկերներից ոմանք են աղոթել ինձ համար հոգով։ Ահա թե ինչու եմ շնորհակալ ոչ միայն Messenger International-ի ֆինանսական գործընկերներից, այլև աղոթքի գործընկերներից։ Ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր աղոթում են մեզ համար, իսկապես աղոթում են, եւ ես այնքան շնորհակալ եմ դրա համար։ Պատճառն այն է, որ մեր միջև կապ կա։ Ծառայության այն բնագավառը, որը ճնշում է հավատացյալների մեծամասնությանը, առաջնորդությունն է։ Հակոբոսն ասում է, բայց եթե մեկը ձեզնից իմաստության պակասություն ունի, թող խնդրի Աստծուց, որ ամենին տալիս է առատությամբ։ Ինչպես կարող ենք խնդրել կատարյալ կերպով, հոգով աղոթելով։ Սա գործում է թե գործարարության, թե կառավարության եւ թե կրթության բնագավառներում։ Մենք բախվում ենք տարբեր իրավիճակների մեր գործերում, օրինակ առևտրի բնագավառում եւ չգիտենք ինչ անել։ Գիտեք թե ինչ պետք է անել։ Աղոթել լեզուներով, փակեք ձեր գրասենյակի դուռը։ Աղոթեք հոգով, որովհետեւ Եսայի 48:17-ում Աստված ասում է. «Ես եմ քո Աստվածը, որ քեզ սովորեցնում եմ օգտակար եղողը, որ քեզ առաջնորդում եմ քո գնալու ճանապարհում»։ Ես համոզված եմ, թեև ես կանչված չեմ որպես գործարար, բայց եթե գործարար լինեի, Սուրբ Հոգով շատ կաղոթեի եւ որոշումներ կկայացնեի համաձայն խաղաղության, որը կլիներ իմ սրտում։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Ես գիտեմ, որ այստեղ կան մարդիկ, ովքեր այդպես էլ ապրում են։ Հենց հիմա ես նայում եմ իմ ընկերներին, դուք հենց այդպես էլ ապրում եք, եւ դա է պատճառը, որ դուք այսքան օրհնված եք։ Լեզուներով աղոթելու առավելությունները, թույլ տվեք արագորեն թվարկել։ Առաջինը այն թույլ չի տալիս թշնամուն ստանալ այնպիսի տեղեկություն, որը կարող է որոշիչ լինել մեր պայքարի մեջ։ Երկրորդը, ես պարզապես կրկնում եմ, մտերմությունն է Աստծո հետ։ Մենք կարող ենք խոսել Աստծո հետ իր մակարդակի վրա եւ իսկապես մտերմանալ նրա հետ։ Երրորդը, այն հնարավորություն է տալիս դուրս հանել Աստծո խորհուրդը եւ իմաստությունը այն իրավիճակների համար, որոնցում գտնվում եք։ Չորրորդը, այն հանգստություն եւ թարմություն է բերում։ Կորինթացիների առաջին թղթի 14-րդ գլխում Պողոսն ասում է. «Եղբայրներ, մտքով տղամի եղեք»։ Օրենքում գրված է, թե նա մեջբերում է 5 կտակարանից օտար լեզուներով եւ օտար շրթունքներով կխոսեմ այս ժողովրդի հետ։ Որտեղից է նա մեջբերում։ Նա մեջբերում է Եսայի մարգարեի խոսքերը Եսայի 28:11-12-ից։ Իրավ թոթովախոս շրթունքով եւ օտար լեզվով պիտի խոսի նա այս ժողովրդի հետ։ Նա որ նրանց ասաց. «Սա է ձեր հոգնածին հանգստացնելու հանգստությունը եւ սա է մխիթարությունը»։
Իմ ընկերը, ով մեծ եկեղեցու հովիվ է, զրուցում էր մեկ այլ հովվի հետ, ով ասաց. «Ես պատրաստվում եմ թողնել ծառայությունը, ես հոգնած եւ հյուծված եմ»։ Նրանք նստած էին ռեստորանում։ Ընկերս նայեց նրան եւ հարցրեց. «Դու դադարել ես աղոթել լեզուներով, այնպես չէ»։ Նա ասաց. «Դե լավ, ճիշտն ասա, օրվա մեջ որքան ժամանակ ես անցկացնում հոգով աղոթելով»։ Հարցրեց ընկերս։ Նա սկսեց կմկմալ. «Ես 15,000 անդամ ունեցող եկեղեցու հովիվ եմ, ես շարունակ քարոզներ եմ պատրաստում եւ շատ այլ գործեր ունեմ»։ Դու աղոթում ես հոգով, հարցրեց ընկերս։ Ոչ, անկեղծ ասած ոչ։ Սկսիր աղոթել հոգով, ասաց ընկերս։ Սրանում է հանգստությունը եւ թարմությունը։ Այսօր այդ հովիվն այլևս չի ցանկանում թողնել ծառայությունը։ Դուք ինձ հետ եք։ Ինչպես դոկտոր Չոն կարող է հովվել 830,000 մարդու եւ հոգեվորապես չսպառվել։ Ես չեմ կարող մտաբերել մեկ այլ հովվի, ով ավելի շատ պարտականություններ ունի, քան դոկտոր Չոն։ Նա ահռելի պատասխանատվություն է կրում եւ ընդունելության ու հարգանքի է արժանանում ամբողջ աշխարհով։ Շատերն են օրինակ վերցնում նրանից։ Նա աղոթում է հոգով, աղոթում է հոգով։ Ես օրինակ էի վերցնում Լեսթեր Սամրալից, ով Աստծո մեծ ծառայող էր։ Ես հաճախ էի դիմավորում նրան օդանավակայանում։ Նա քնում էր ընդամենը 4 ժամ եւ միաժամանակ 4 գիրք էր գրում։ Նա վազում էր ավելի արագ, քան երիտասարդները։ Ես մտածում էի, որտեղից նրան այդքան ուժ, որովհետեւ նա հանգստանում էր, երբ աղոթում էր հոգով։ Ես երաշխավորում եմ, որ դուք չեք սպառվի ոմանց պես։ Սխալ մի հասկացեք ինձ, մենք չենք չարաշահում մեր մարմինները։ Այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր իմ կարծիքով չպետք է սպառվեին, բայց արդեն սպառվել են, եւ պատճառն այն է, որ նրանք չեն աղոթում հոգով։ Կարծում եմ որոշ մարդիկ չափից շատ են աշխատում, նրանք չեն պատվում շաբաթ օրը եւ մեկ օր նրանք սպառվելու են։ Դուք պետք է հանգստանաք, հանգիստը 10 պատվիրաններից մեկն է եւ անկեղծ ասած սա այն պատվիրանն է, որն անիմաստ է թվում։ Շնություն չանելն իմաստ ունի, չսպանելը իմաստ ունի, բայց հանգստանալն անիմաստ է թվում։ Հին ուխտում շաբաթը հաստատուն օր էր, բայց պարտադիր չէ բառացիորեն հետևել դրան։ Այժմ նոր ուխտի ներքո դուք պարզապես պետք է ապահովեք ձեր հանգիստը։ Ահա թե ինչու եմ ես գոլֆ խաղում։ Գոլֆն օգնում է մտովի հեռանալ ծառայությունից, գործերից եւ այն ամենից, ինչը սպառում է ինձ եւ թարմություն ստանալ։ Ես աղոթում եմ հոգով, սա հանգստի եւս մեկ միջոց է։ Դուք ինձ հետ եք։ Շնորհակալություն։ Հինգերորդը, այն շինություն է տալիս մեր ներսի մարդուն։ Առաջին Կորինթացիների 14:4 լեզվով խոսողն իր անձն է շինում։ Լսեք, իր անձն է շինում։ Հունարեն շինել բառը օյկոդոմեոն է։ Այն բառացիորեն նշանակում է կառուցել կամ շինել։ Այն նշանակում է մեծ ապարանք կառուցել։ Գիտեք թե ինչ է Հիսուսն ասում այստեղ։ Երբ աղոթում եք հոգով, դուք բառացիորեն ավելացնում եք Աստծո ներկայությունն ու զորությունը տեղավորելու կարողությունը, որն ունի ձեր ներսի մարդը։ Գիտեք, որ Հիսուսն օգտագործեց նույն հունարեն բառը, երբ ասաց. «Իմ խոսքը լսողին կնմանեցնեմ մի մարդու, ով շինում է իր տունը»։ Շինել բառն այստեղ միևնույն հունարեն բառն է։ Այնպես որ դուք բառացիորեն կառուցում եք ձեր ներսի մարդուն տեղավորելու համար Աստծո ներկայությունը եւ զորությունը։ Ես մի ընկեր ունեմ, ում որդին հիվանդ էր։ Ոչ ոք չգիտեր ինչ անել, բժիշկները ոչինչ չէին հասկանում։ Ընկերս գնաց իր գրասենյակը եւ աղոթեց Սուրբ Հոգով ուղիղ 5 ժամ։ Նա դուրս եկավ իր գրասենյակից, գնաց տուն, նայեց իր որդուն եւ նրա բերանից այնպիսի իշխանություն դուրս եկավ, որ այդ տղան անմիջապես ոտքի ելավ անկողնուց։ Նա կազդուրվեց։ Այդ աղոթքը շինություն տվեց նրան։ Դուք հասկանում եք, սա զարմանալի է։ 6-րդը հոգով աղոթքը կառուցում է մեր հավատքը։ Սա համապատասխանում է այն Հովվի պատմությանը, որը քիչ առաջ պատմեցի ձեզ։ Հուդայի 20 խոսքում գրված է. «Բայց դուք սիրելիներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեք, սուրբ հոգով աղոթք անելով»։ 7-րդը եւ վերջինը լեզուները կարողություն են տալիս ձեզ երկրպագել եւ գոհանալ ավելի բարձր մակարդակի վրա։ Լսիր թե ինչ ասաց Պողոսը Կորինթացիների առաջին թղթի 14-ի 16-ում եւ 17-ում։ Ապա եթե դու օրհնես հոգով, նա որ տգետի տեղն է բռնում, ինչպես ամեն ասի քո օրհնությանը, քանի որ չգիտի թե ինչ ես ասում։ Դու իրավ որ լավ ես գոհանում, այլ կերպ ասած սա Աստծուն երկրպագելու ավելի բարձր ձև է։ Ահա թե ինչու է նա ասում հոգով։ Ինչպիսի հրաշալի առավելություն է Աստված տվել մեզ, եւ կարծում եմ ես գիտեմ թե ինչու է թշնամին այսքան կատաղի ձևով պայքարել սրա դեմ։ Իմ սիրտն իսկապես տրտմում է, երբ տեսնում եմ քրիստոնյաների, ովքեր անարգում են այն հավատացյալներին, որոնք չեն խոսում կամ աղոթում լեզուներով։
Սա ինքան ցավալի է։ Նրանք եղբայրներ եւ քույրեր են Քրիստոսի մեջ, նրանք պարզապես դեռ չեն սովորել, թե ինչպես տրվել այդ գետին, նրանք այդ գետի մեջ են եւ պարզապես պետք է տրվեն դրան։ Սա այն է, ինչ Աստված նախատեսել է մեզ համար, Հիսուսն ասաց, նրանց էլ որ հավատացին այս նշանները կհետևեն, նոր լեզուներով կխոսեն։ Ահա թե ինչու նա ասաց, ես կամենում եմ, որ բոլորդ խոսեք լեզուներով։ Աստված ցանկանում է, որ բոլորը վերապրեն սա։ Ինչպես ենք մենք ընդունում Սուրբ Հոգուն։ Ես ցանկանում եմ պատրաստել ձեզ Սուրբ Հոգուն ընդունելու համար, կամ դուք կամ ձեր ավագը թող օգնի եւ աղոթի ձեզ համար, ինչպես Պետրոսը եւ Հովհաննեսը երբ գնացին Սամարիա։ Իսկ եթե դուք մենակ եք, կարող եք անջատել հեռուստացույցը, դադարեցնել DVD նվագարկիչը եւ աղոթել հենց այդտեղ, եւ դուք կարող եք լցվել Սուրբ Հոգով։ Ես այնքան ընկերներ ունեմ, ովքեր Սուրբ Հոգով լցվել են հենց իրենց ննջասենյակում, գրասենյակում, երբ մենակ են եղել։ Ես նույնպես ունեմ շատ ընկերներ, ովքեր ընդունել են Սուրբ Հոգուն հավաքույթների ընթացքում։ Ձևը կարևոր չէ։ Եթե դուք չեք խոսել լեզուներով, եթե երբեք չեք խնդրել Աստծուն մկրտել ձեզ Սուրբ Հոգով, դուք կարող եք խոսել այլ լեզուներով։ Եթե արդեն խնդրել եք Աստծուն մկրտել ձեզ Սուրբ Հոգով, դուք պետք է պարզապես սովորեք տրվել։ Ահա քայլեր հոգու լեցունությունը ստանալու համար։ Առաջինը եւ ամենակարևորը, դուք պետք է արդեն ընդունած լինեք Հիսուս Քրիստոսին որպես ձեր Տեր եւ Փրկիչ։ Հիսուսն ասաց, որ աշխարհը, այսինքն չփրկված մարդիկ չեն կարող ընդունել Սուրբ Հոգու լեցունությունը։ Երկրորդը, ձեր կյանքում չպետք է կրկնվող անհնազանդություն լինի։ Պետրոսն ասաց, որ Աստված տալիս է Սուրբ Հոգուն նրանց, ովքեր հնազանդվում են իրեն։ Իմ փորձառությունը ցույց է տալիս, որ կա մի բան, որն իսկապես խանգարում է մարդկանց ստանալ Աստծուց, եւ դա չներելն է։ Ես տեսել եմ մարդկանց, ովքեր խնդրում էին Աստծուց լցնել իրենց Սուրբ Հոգով, բայց չէին կարողանում ընդունել հոգու լեցունությունը։ Աստվածաշունչն անկենդան էր նրանց համար։ Նրանք չէին զգում Աստծո ներկայությունը։ Բայց ներելուց հետո նման մարդիկ անմիջապես լցվում են Աստծո ներկայությամբ։ Նրանք կամ խոսում եւ մարգարեանում են, կամ խոսում են լեզուներով, երկուսից մեկը։ Երրորդը, Սուրբ Հոգուն ընդունելու համար դուք պարզապես պետք է խնդրեք։ Հիսուսն ասաց, եւ ձեզնից որ հորից իր որդին հաց ուզի, միթե քար կտա նրան։ Կամ թե ձուկ, միթե ձկան փոխարեն օձ կտա նրան։ Եվ կամ ձու ուզի, միթե կարիճ կտա նրան։ Արդ եթե դուք որ չհարեք գիտեք բարի պարգևներ տալ ձեր որդիներին, ել որքան ավելի երկնավոր Հայրը Սուրբ Հոգին կտա նրանց, որ ուզում են նրանից։ Սա պետք է փարատի ցանկացած վախ այն մասին, որ միգուցե չար ոգի ստանաք խնդրելով Աստծուց Սուրբ Հոգուն։ Նույնիսկ չեմ կարողանում հավատալ, որ ոմանք նման բան են սովորեցնում։ Եթե դուք խնդրեք Աստծուց Սուրբ Հոգուն, նա դև չի տա ձեզ։ Նա կտա ձեզ իր Սուրբ Հոգուն։ Չորրորդը, դուք պետք է խոսեք։ Խնդրում եմ, լսեք այն, ինչ հիմա կասեմ։ Դուք չեք կարող ակնկալել, որ Սուրբ Հոգին կբռնի ձեր լեզուն, ձեր բերանը, ձեր ձայնալարերը եւ կստիպի ձեզ խոսել։ Ինչու? Որովհետև նա ազատ կամք է տվել ձեզ։ Դուք պետք է տրվեք։ Թշնամին հրում է, իսկ Հոգին առաջնորդում է։ Սուրբ Հոգին տալիս է ձեզ բառերը։ Դրանք բարձրանում են ծովի խորքից եկող պղպջակների պես, ինչպես ես պատմում էի։ Միգուցե դուք ստանաք մեկ վանք։ Պարզապես պատկերացրեք, որ ձեր ներսում կծիկ կա, բայց դուք միայն տեսնում եք թելի ծայրը։ Երբ սկսեք հավատքով խոսել, դուրս կգա մնացածը։ Դուք պետք է անեք դա հավատքով։ Թույլ տվեք ասել հետևյալը. դուք չեք կարող միաժամանակ խոսել անգլերեն եւ իսպաներեն։ Երբ դուք տրվում եք Սուրբ Հոգուն այլ լեզուներով խոսելու համար, դուք չեք կարող խոսել ձեր լեզվով։ Պարզապես հավատքով խոսեք այն, ինչ նա տալիս է ձեզ։ Միգուցե ամեն ինչ սկսվի դողդոջուն շուրթերից, բայց ի վերջո դա կվերածվի լեզուների։ Եվ միգուցե 2 լեզվի, 3 լեզվի եւ մի քանի լեզուների։ Պարզապես արեք դա հավատքով եւ կստացվի։ Կա 3 բնագավառ, որոնցում դուք պետք է տրվեք նրան, որովհետև բանալին տրվելու մեջ է։ Դուք պետք է հանձնեք նրան ձեր շուրթերը, ձեր լեզուն եւ ձեր ձայնալարերը։ Ես կրկնելու եմ Պողոս առաքյալի խոսքերը։ Նա կամենում է, որ բոլորդ խոսեք այլ լեզուներով։ Հուսով եմ դուք հասկանում եք, թե ինչու ես խոսեցի այս մասին վերջին 2 դասերի ընթացքում։ Ես հավատում եմ Աստված ցանկանում է, որ մենք ունենանք այս լեզուն, որպեսզի միաբանի մեզ։ Ոչ թե որպեսզի բոլորս ասենք նույն բանը, ինչպես ինչ-որ երկրպագուներ, այլ որպեսզի միաբանի մեզ իր հոգով այն պատերազմի համար, որի մեջ գտնվում ենք, որպեսզի մենք շահենք ազգերը Քրիստոսի համար։ Հիշեք Սուրբ Հոգու ձգտումը եւ փափագն է, որ մարդիկ գան Հիսուսին։ Դուք կտեսնեք նա առաջնորդելու է ձեզ, որ բարձրացնեք ձեր աչքերը եւ նայեք հունձքի դաշտին, որ աղոթեք հունձքի դաշտի համար եւ ջերմեռանդորեն ձգտեք մարդկանց փրկությանը, որովհետև հենց սա է նրա ցանկությունը։ Դուք սկսել եք շփումը նրա հետ։ Հուսով եմ դուք հրաշալի շփում ունեք նրա հետ, ում ես պարզապես ներկայացրի ձեզ։ Կրկին եւ կրկին լսեք այս դասերը, որովհետև հավատքը գալիս է լսելուց
լսելուց եւ լսելուց։ Այսինքն կրկին լսելուց։ Միգուցե շատ բան ստացաք Տիրոջից այս դասերի ընթացքում, բայց երբ կրկին լսեք, դուք կստանաք ավելին, իսկ հետո ավելին ու ավելին, որովհետև Աստծո խոսքը երբեք չի լճանում, այն երբեք չի հնանում։ Պարզապես շարունակեք լսել նրան։ Messenger International-ի թիմը սիրում է ձեզ։ Մենք ցանկանում ենք խրախուսել, որ հավատարիմ լինեք ձեր տեղական եկեղեցուն։ Կարևոր է, որ լինեք ձեր տեղական եկեղեցու հովիվների եւ ավակների հետ, որ կանգնեք նրանց կողքին այն տեսիլքի մեջ, որի համար Աստված կանչել է նրանց ձեր քաղաքում։ Աստված սիրում է ձեզ ծառայելը պատիվ էր ինձ համար։ Գոհանանք Աստծուց այն ամենի համար, ինչ տվել է մեզ։